Ինչը ոչ, պտտաձողին կարելի է և դասական հագուստով պարապել։ Գինեսի կրկնակի ռեկորդակիր Ռոմանն է, երրորդ ռեկորդին է պատրաստվում։ Կոնտեյներները ընթացքից շարժվում են մոտ մի 5 արագությամբ գնալու են, 200-300 մետր և ես կատարելու եմ 100 պտույտ։ 2011-ին առաջին, 15-ին երկրորդ ռեկորդը սահմանեց, իսկ նոր ռեկորդը, որպեսզի ավելի պատկերավոր լինի, նույնիսկ հոլովակ է նկարահանել։ Մի 2 տարի առաջ մի անգլիացի փորձեց, գործը գլուխ չեկավ, պտույտների անընդմեջ ռեկորդակիրը եղել և մնում է Ռոմանը։ Իմ Բաքու տեղակայված պտտաձողի վրա ինքնուրույն կատարել եմ, ես հասել եմ այս համապատասխան արդյունքին։ Երրորդ ռեկորդը մայիսին կլինի նոր, ավելի հզոր կոնտեյներներով, ընթացքի մեջ, մեկը մյուսից 2 մետր հեռու, Ռոմանը ռեկորդը կներկայացնի։ Մենք ամենից պետք անենք, որ ինքը ապահով վիճակում գտնվի և այդ վարժությունը կատարի։ Գինեսի գրասենյակից ասել են, Ռոմանը ազատ կարող է համաշխարհային շոուներում ցուցադրել իր ռեկորդը, չի շտապում, գումար չկա, բայց կա մի բան, որ ամեն ինչից բարձրեմ։ Ունեմ անուն ճանաչում, որովհետև ինչն է մնայուն, դա անունն է, չէ՞ մնում։ Թե որտեղ կսահմանվի նոր ռեկորդը, փակագծերը չեն բացում, պտադիր են Սփյուռքում ցուցադրել, իսկ 100 պտույտ, որովհետև Ռոմանը ռեկորդը առաջին հանրապետության 100-ամյակին է նվիրում։ Վոլոդիա Հովսեփյան, Արտակ Գևորգյան, օրակարգ։